Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում զրուցակիցս ազգային ժողովի նախկին падգամավորը Վարազդատ Կարապետյանն է։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, բավականին երկար ժամանակ դուք հարցազրույցներ չեք տվել եւ շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար։ Պարոն Կարապետյան, խոսելու ենք առհասարակ Հայաստանի ապագայից, բայց մինչ ապագայի մասին խոսելը մենք պիտի հասկանանք ինչ ունենք հիմա, որպեսզի հասկանանք որն է մեր ապագայի տեսլականը, մենք պիտի գնահատենք ինչ ունենք այսօր, պատերազմից հետո, պարտությունից հետո։ Խնդրեմ, ինչ վիճակում ենք հիմա։ Իրավիճակը նախ որևէ հեռուստաընկերության կամ լրագրողների հետ որոշել եմ հաճախակի չշփվել, որովհետև ցանկալի է հիմա աշխատել եւ խոսել միայն արած գործերի մասին։ Եվ ես խնդրեմ նաեւ ձեզ հաջորդի, երբ որ մենք կհանդիպենք, ուղղակի խոսենք աշխատանքի մասին, որովհետև խոսքը հիմա այնքան շատ է դաշտում եւ ատելության խոսքը հատկապես եւ փոխադարձ ատելությունը, որ անգամ կառուցողական խոսքը տեղ չունի եւ մարդիկ միայն քննադատում են։ Հիմա մենք ժամանակն է, որ կանգնեցնենք այս գործընթացը, այս բաժանումները, այս իրար վիրավորելը, իրար լափելը, այս process-ը պետքա կանգնի, որ կառուցում սկսվի երկրում։ Մենք դեռևս ապակառուցողական անիվների մեջ ենք, այսինքն մենք կառուցման չենք կարողանում հասնել։ Ստեղծված իրավիճակը հենց այդպիսին է ցավոք սրտի։ Այսինքն մենք պառակտված ենք եւ տարածքային առումով եւ ներսում ենք պառակտված։ Եվ ամենակարևոր խնդիրը, որ պետք է լուծենք, դա առերեսվենք իրականության հետ, հասկանանք ինչպիսին է իրականությունը եւ ամենակարևորը ամեն մեկս ինչ դերակատարում ենք ունեցել այս իրականությունը ունենալու համար։ Մինչև մենք այս process-ով չանցնենք, այդ շատ դառը, ծանր process է, խոստովանության process-ը։ Մինչև մենք չխոստովանենք ամեն մեկս ներքին աշխատանք չանենք, չխոստովանենք մեր արածը, որի հետևանքով սա ստացվել է այսպես, մենք ավելի լավ արդյունք չենք ունենալու։ Այսինքն բոլորը եւ քաղաքական դերակատարները եւ ոչ քաղաքական եւ ժողովուրդը ուղակի պետք է կանգ առնենք եւ հասկանանք, որ այս ամեն ինչը ինչի միջով մենք հիմա անցնում ենք, դա մեր քայլերի հետևանքն է ուղակի։ Եվ սա պետք է անպայմանորեն տեղի ունենար, եթե հասկանանք, թե մենք ինչ ենք արել մինչև սրա տեղի ունենալը։ Հիմա եթե այս աշխատանքը չանենք եւ ամեն մեկս մեր դերը ու մեր գործողությունը այդ process-ի մեջ չգնահատենք եւ մենք չապաշխարենք մեր արածների համար, մենք նոր արդյունք չենք ունենալու, մենք նույնությամբ կրկնելու ենք process-ների։ Հիմա այս լուծումը ես այդտեղ եմ տեսնում։ Այսինքն մենք պետք է կանգ առնենք, այս process-ը պետք է կանգ առնի, այս գնում ենք ընտրության, չգիտեմ ինչի ենք գնում, այս հերթական մեծ ավելի վատ process-ի միջով ենք անցնելու, որովհետև բոլորին պարզ է, որ ընտրության ժամանակ ավելի է խորանալու ատելությունը եւ տարբեր այլ դրսևորումներ կունենա, այդ թվում եւ ֆիզիկական ցավոք։ Դրա համար այս process-ը պետք է կանգնի հիմա, թեկուզ եւ այդ ընտրությունները տեղի ունենան, բայց այս ատելությունը, այս պառակտվածությունը, անհաշտ վիճակը պետք է կանգնի եւ ամեն մեկս պետք է հասկանանք, որ մենք հասանք ստեղ, որովհետեւ յուրաքանչյուրս իր գործողությամբ նպաստեց, որ մենք հասնենք այստեղ։ Եվ եթե չխոստովանենք սա, մենք նոր արդյունք չենք կարող ստեղծել մեր երկրում։ Ընդհանրապես նոր ապագա չենք ունենալու մեր երկրում, մենք մշտապես մնալու ենք այդ հին մեղքի մեջ եւ դրանից ազատում չկա ոնց որ թե։ Ու այդ ազատումը միայն հնարավոր է խոստովանության միջոցով, ամեն մեկը իր համար։ Ոչ թե ես պետք է խոստովանեմ, ասեմ, դե ես մեղավոր եմ, բայց գիտեք, այս մեկն ավելի շատ է մեղավոր։ Չէ, տենց չի խոստովանությունը։ Խոստովանությունը ծանր գործ է, ծանր process, որի միջով մարդ պետք է անցնի, եւ էական չի ով ինչքան է մեղավոր, էականը որ բոլորս ենք մեղավոր։ Պարոն Կարապետյան, մեր ապագայի մասին ճշգրտումները, պատկերացումների ճշգրտումները պետք է արվեն
Ղարաբաղյան այս երկրորդ պատերազմի պարտության լուրջ վերլուծություններից հետո, թե մենք արդեն ճշգրտված պատկերացումներ ունենք, թե ինչ ապագա ենք ուզում ունենալ։ Մենք իհարկե կարող ենք մանրամասն վերլուծել պատերազմի դրվագները, եւ սա պետք է արվի, կարծում եմ, որպեսզի հասկանանք, որտեղ ինչ էր տեղի ունենում, բայց ընդհանուր առմամբ հնարավոր է բնորոշել պատերազմը, հնարավոր է բնորոշումներ տալ պատերազմին, որոշ դրվագներ անհասկանալի են, դրանք պետք է վերլուծվեն, բայց ընդհանուր առմամբ պարզ է եւ իմ պատկերացմամբ դա մեր արարքների հետևանքներ, մեր գործողությունների հետևանքներ, պարտության այս ելքը, բոլորիս եւ քաղաքական ղեկավարության, եւ ոչ քաղաքական, եւ սովորական մարդկանց, բոլորիս Հանրության մեղքը ո՞րն է այստեղ։ Հանրության մեղքը։ Մենք բոլորս պետք է ամեն մեկս պետք է հասկանանք մեր նախկինում եւ այդ պահին քայլերը ինչով են բերել նմանօրինակ ելքի։ Ինչ մենք կարող էինք այլ կերպ անել, որ չենք արել։ Ամեն մեկս այս հարցը պետք է մեզ տանք։ Այդ անհատական խնդիր է, այդ ընդհանրական խնդիր չի։ Ամեն մեկը իրեն պետք է այդ հարցը տա։ Մեր երկրում 100,000-ավոր մարդիկ, օրինակ, կաշառքով ընտրության են գնացել։ Մեր երկրում 100-ավոր մարդիկ կաշառք են տվել ընտրության համար։ Եվ ես մի հատ փոքր դրվագ եմ բերում միայն ընտրության process-ը։ Եվ եթե մենք մեր ներսում չաշխատենք եւ այդ 100,000-ները իրենց վերջնական չասեն, որ այլևս նման բան չեմ անելու, մենք այդ կրկնելու ենք ուրեմն հաստատ։ Հենց այս անգամ ենք կրկնելու ուրեմն։ Այսինքն, եթե այդ պարզ process-ից սկսած մինչև պատերազմի իրավիճակում մեր պահվածքը, եթե մենք կանգ չառնենք ու ամեն մեկս մեր համար այդ խոստումը մեզ չտանք, չհասկանանք կոնկրետ իմ որ քայլերի հետևանքներ է սպարտությունը, եւ ես ինձ չխոստանամ այլևս չկրկնել այդ քայլերը, մենք էլի նույնը անելու ենք։ Այսինքն, այստեղ այս չի որ այս խումբը ավելի շատ է մեղավոր, քան այս խումբը։ Ամեն մեկս մեր մասնակցությունը ունենք այդ պարտությանը, որովհետև անգամ եթե ես ինչ որ մի գյուղում ապրող հասարակ գյուղացի եմ եղել, ֆերմեր եմ եղել, ես էլ իմ գործողությամբ եմ նպաստել պարտությանը եւ ես պետք է հասկանամ, որ գործողություններս են բերել դրան։ Եվ այս process-ով պետք է անցնենք բոլորս, անկախ թե հիմա պետք է կանգ առնենք այդ process-ով անցնենք բոլորս։ Մի հատ գիծ գծենք անցյալի եւ ապագայի միջև, գիծ պետք է գծենք։ Այս խառը բոլորս իրար ատելով, այս սևերով ու սպիտակներով, մենք չենք կարող հաստատ որևէ բան սարքել այս երկրում։ Մի հատ գիծ պետք է գծվի, այդ անցյալը թողենք դրանից ներքև, բայց պայմանով, որ մենք հասկացանք եւ ապաշխարեցինք այդ անցյալի համար։ Եվ դրանից հետո հասկանանք, թե ոնց ենք կառուցում ապագան։ Արդեն դրանից հետո հասկանանք մեր շահը ո՞րն է այս ամբողջ process-ի մեջ, որպես ժողովուրդ, որպես հանրություն։ Եվ մենք ում հետ ոնց ենք մեր հարաբերությունները կառուցելու եւ մենք մեր երկիրը ոնց ենք կառուցելու։ Այդ մեծ ուժերը աշխարհում գործող պետք է հասկանան, որ մենք մեր օրակարգն ունենք եւ մեր հետ բանակցելիս մեր օրակարգը պետք է դառնա այդ բանակցությունների նյութը։ Իսկ մենք հիմի նման ենք անարմատ մի հատ տերևի, որ ընկած է եւ քամին ոնց փչում է, այդ տերևը տենց թռնում է, որ ուղությամբ փչի, այդ ուղությամբ կարա գնա։ Եվ որևէ բան չկա, որ այս տերևին քաշի կպցնի գետնին, կպցնի հողին, արմատներին կպցնի, մինչև մենք մեր արմատների վրա չկանգնենք, որը մեզ պահում է գետնին կանգնած, հետո նոր որոշենք, այդ մեր ինքնության արմատն է։ Մինչև մենք այդ ինքնության արմատի վրա չկանգնենք, հստակ, մեջքներս ուղիղ, հետո կհասկանանք արևմուտքի հետ ոնց աշխատենք, արևելքի, հյուսիսի, հարավի, բայց այս մեր ողնաշարի շուրջ պետք է այդ բանակցությունը տեղի ունենա, այլ ոչ թե սենց ամբողջ մարմնով մեզ գցենք այս կողմ կամ գցենք սրա նրա գիրկը։ Ուրեմն այդ քայլերը ես որ պատկերացնում եմ, առաջինը այդ ապաշխարությունն է, երկրորդը դրանից հետո պետք է լինի մեծ հանրային համերաշխություն, այսինքն մենք պետք է այդ գիծը գծենք ու ասենք լես մոռանանք այս սևերին, սպիտակներին, լրիվին, ովքեր չեն մոռանում, չեն քայլում առաջ մեր հետ, ովքեր չեն մոռանում, մնում են անցյալում։ Այս գիծը պետք է գծենք եւ մենք պետք է երկիրը կառուցենք արդեն, որտեղ սենց պարզ է բոլորին, չէ՞ որ սենց չենք կառուցելու ոչ մի բան։
ովքեր հիմա Հայաստանում վիճակին հետևում են, բոլորը հասկանում են, որ այս գործընթացը կառուցման գործընթաց չի։ Եվ հակառակը սա խորացնում է քանդելու process-ը։ Դրա համար իմ կոչն էր բոլոր կողմերին այնա, որ կանգ առնեն, որտեվ սենց մենք քանդում ենք, մենք չենք կառուցում։ Հիմա պետքա կանգ առնենք, ամեն մեկը պետքա խոստովանի, թե ինքը ինչ պետքա չանի այլևս։ Իր այդ որ գործողությունը բերեց սրան եւ ինքը սրանից հետո այդ պետքա չանի։ Եվ այդ անկեղծ խոստովանությունը պետքա մաքրի այդ ժողովրդին։ Մենք պետք է մաքրվենք որպես ժողովուրդ։ Հիմա մենք աշխարհակաղակական բոլորովին այլ միջավայրում ենք հայտնվել։ Հետաքրքրական է ձեր կարծիքը։ Պաշտոնական Երևանը առհասարակ գիտակցում է, թե մենք ինչ միջավայրում ենք հիմա ու ինչպես պիտի կանգնենք։ Ցավոք սրտի մեր երկրում հարցերը լուծվում են պատահական սկզբունքով։ Ասենք կարող է 10 հոգի հավաքվեն, դիլետանտներ, ոչ մասնագետներ եւ որոշեն, որ այս հարցում սենց մենք այս հարցում այս ռազմավարությունը կորթեգրենք, այս հարցում այս ռազմավարությունը։ Ես կարծում եմ, որ աշխարհակաղակական իրավիճակին հետևել պետք է գիտական աշխատանքի միջոցով եւ պետք է գիտնականները հավաքվեն, կարող է կառավարությունը դրան նպաստել, կարող են մասնավոր հիմնադրամները դրան նպաստեն եւ մշակեն Հայաստանի աշխարհակաղակական վեկտորները եւ տարբեր խոշոր աշխարհում խոշոր կենտրոնների հետ Հայաստանը ինչպիսի վարկագիծ պետք է դրսևորվի։ Դա չպետք է լինի ինչ որ մարդու կմահաճույք կամ ինչ որ մարդու նախասիրություն։ Դա պետք է լինի մեր սեփական որոշումը, մեր երկրում, մեր արմատի վրա կանգնած, մեր սեփական որոշումը, մեր շահը հաշվի առնելով, թե որ կենտրոնի հետ մենք ինչպես ենք աշխատում։ Մինչ այս ինչպես է եղել։ Ես տեսնում եմ իրավիճակը, որ մինչ այս մեր մոտ ուժերը ավելի շատ որոշումները կայացվել են ավելի շատ պարզ մակարդակի վրա, որևէ էական խորը վերլուծություն հիմքում դրված չի, մեր անձնական շահի վերլուծություն չկա հիմքում։ Ուղղակի մարդու անձնական դիրքորոշումը կարա հիմքում լինի։ Օրինակ, ես կարամ մտածեմ, որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունը պետքա շատ լավ լինի, մեկ ուրիշը կարա մտածի, որ Միացյալ Նահանգների հետ, բայց մենք երբեք չենք քննարկում, բա մեր ազգի շահը տեղ որն է, որ դրա շուրջ խոսակցությունը չէ պետքա ընթանա։ Ոչ թե ռուսնա լավը, թե ամերիկացին, թե թուրքը, այլ մեր շահը որն է, եւ մենք սրանց հետ հարաբերվելիս, պարսիկների, ռուսների, թուրքերի, ամերիկացիների, մնացածի հետ հարաբերվելիս, մեր շահը հասկանանք, նոր մեր շահի տեսանկյունից սկսենք այս բանավեճը։ Իսկ հիմա մեր մոտ ստացվում է, որ կան ուժեր, ովքեր սրան են համակրում, կար ուժեր նրան են համակրում, եւ այս ուժերի միջև սկսում է բախում մեր երկրի ներսում, բայց մեր ազգային շահի շուրջ խոսակցություն չկա։ Մարդիկ, ես վստահ եմ, որ հետին պլանում մարդկանց ուղեղի մեջ ամեն դեպքում գերակա է մտածումը ժողովրդի մասին, այսինքն կողմերն ասում են, որ ես վստահ եմ, որ հայ ժողովրդի համար լավ կլինի, եթե մենք սրա հետ լինենք, մյուսն ասում է, չէ, լավ կլինի, որ մենք խաղաղության մեջ լինենք, սրա հետ լինենք, բայց այդ այդպես ասելով չի։ Այդ պետքա լուրջ ուժեր նստեն եւ վերլուծեն, եւ մենք պետքա սցենարներ հասկանանք։ Այսինքն մենք այս սիրողական մակարդակի կառավարումից մեր երկրի, որը չի վերաբերում միայն այս կառավարությանը, բոլորին է վերաբերում։ Մենք սիրողական մակարդակի կառավարում ենք ունեցել։ Մենք պետք է անցնենք պրոֆեսիոնալ կառավարման, որտեղ գերական մեր ազգային շահն է։ Եվ ինստիտուտներ պետք է աշխատեն, որպեսզի մենք հասկանանք մեր հարաբերությունը Թուրքի հետ, Ռուսի հետ, ամերիկացու հետ, ինստիտուտներ, այլ ոչ թե մարդու անձնական դիրքորոշում կամ սիմպաթիա։ Այսօր թշնամիների հետ ինչ հարաբերություններ կառուցել։ Ադրբեջանը օրինակ պատերազմից հետո էլ շարունակում է իր կոշտ հռետորաբանությունը, իր ձևակերպմամբ Զանգեզուրը, Նախիջևանը, Երևանը եւ Սևանը համարում է իր պատմական տարածքները, բայց Երևանից հնչում է, որ մենք պիտի բարիդրացիական հարաբերություններ կառուցենք։ Մի փոքր հակասություն չկա պաշտոնական Բաքվի եւ պաշտոնական Երևանի դիրքորոշումների մեջ։ Գիտեք, ես այդ հարցին այդ ձևով չեմ նայում։ Մեր քաղաքի փողոցներում շներ կան։ Այդ շները սենց ականջների վրա խփված է մի հատ պիտակ, ստերջացված շներն են։ Եվ այդ շները սենց կսմսվում են մարդկանց, փորձում են դուր գալ մարդկանց։ Աշխարհում կան ուժեր,
որոնց ձեռնտու է, որ մեր ժողովուրդը լինի այդպիսին։ Մեզ որպես ժողովուրդ դա ձեռնտու չէ։ Մենք տեղն եկած ժամանակ պետք է կարողանանք հաչալ եւ կծել եւ հարձակվել։ Եվ տեղն եկած ժամանակ պետք է կռվենք մենք։ Եվ ես կարծում եմ, որ հիմա խոսակցությունը դրա մասին է։ Եթե մենք խոսում ենք խաղաղությունից, մեր նկատմամբ բռնության կոչ է հնչում, նշանակում է մենք պետք է միանգամից դառնանք ագրեսիվ։ Որովհետև մենակ այդ մեր ինքնապաշտպանական բնազդը պետք է մեր մեջ միշտ արթուն լինի, մենք չպետք է ստերջացված շան նման լինենք երբեք։ Եվ ցավոք սրտի եւ այս պատերազմի ընթացքում էր նաեւ այդ երևույթը նկատելի, որ այդ խաղաղության ձգտումը մարդկանց մոտ հաճախ ընկալվում է չկռվելու հետ։ Բայց այդ ճիշտ հակառակն է դրա տրամաբանությունը։ Դու պետք է պատրաստ լինել ամենամեծ կռվին քո կյանքի, եթե դու ուզում ես խաղաղություն։ Եվ հիմա ես կարծում եմ, որ այդ կենտրոնները, որոնք բռնության սպառնալիքներ են հնչեցնում, այդ չի նշանակում մենք գիտեք ամենամեծ խնդրեմը որն է այս պարտության։ Այն որ փողոցում տղերքը կռվում են իրար հետ, մեկին կարան հանգիստ ծեծեն, բայց այդ մարդը կարա վեր գնա, ասած մեջքը ուղիղ գնա տուն, չէ, շատ էին ծեծեցին իրեն, բայց ինքը իր ինքնասիրությունը, իր արժանապատվությունը չվիրավորվեց դրանից, ինքը գնաց վեր կացավ, իր ողնաշարը ուղիղ էր։ Ամենամեծ խնդրեմը այս պարտության են, որ այս պարտության մեջ փորձ է արվում մեր արժանապատվությունը ոչնչացնել։ Եվ այդ դրա դեմ պետք է պայքարենք, որ այս անգամ պարտվել ենք, հաջորդ անգամ հաղթելու ենք, այդ չի նշանակում մենք պարտվող ազգ ենք։ Բայց ում կողմից է դա արվում, այսինքն Ես ում նպատակադրումն է դա։ տարբեր ուժեր, որոնք փորձում են անընդհատ երկրի ներսում բնակչությանը համոզել, որ այսինքն այդ պարտությունը բերել հոգեբանական մի վիճակի, երբ որ մենք որոշենք չկռվել։ Եվ դրա համար պետք է այս խաղաղության քարոզը գոնե հիմա ընդհատվի, հիմա այդ խաղաղության քարոզի ժամանակը չի։ Բոլորս հասկանում ենք, որ խաղաղությունը այդ մեր հոգու ձգտումն է, բայց դրան ժամանակ կա։ Ընդհանրապես ցանկացած ուժի հետ հարաբերվելու կա ժամանակ եւ կա ձև։ Այո, մենք իհարկե վերջիվերջո պիտի թուրքերի հետ էլ հարաբերվենք, չէ՞։ Ադրբեջանի հետ էլ պիտի հարաբերվենք, որովհետև մենք ընդհանուր սահմաններ ունենք, բայց դրան կա ժամանակ եւ ձև կա։ Այդ ժամանակը մեծ շահավետ ժամանակն է, որը պետք է նստեն մասնագետները հաշվեն։ Եվ այդ ձևը գոնե փող շահավետ ձևն է, այլ ոչ թե քեզ ամբողջությամբ ոչնչացնելով ձևի ընտրությունը։ Եվ այս այն առաջարկն է, որը կառավարությանը մշտապես պետք է անել, որ կանգ առեք, այդ ժամանակը չի, եւ այդ ձևը չի, եւ մենք պետք է ճիշտ ժամանակ եւ ճիշտ ձև որոշենք մեր բոլոր հարևանների եւ աշխարհաքաղաքական կենտրոնների հետ հարաբերվելիս։ Ինչպես վերականգնենք մեր անվտանգային համակարգը։ Սա կարևորագույն հարցերից մեկն է։ Հիմա այդ բանակի վերակառուցմանն ավելի շատ վերաբերվում, տեսակետները շատ են այս հարցի վերաբերյալ, մենք հիմա ուսումնասիրում ենք Շվեյցարիայի համակարգը անվտանգության, մենք գտնում ենք, որ այդտեղ բավականաչափ շատ են նմանությունները մեր հետ եւ այդ երկիրը օրինակ 8 ժամվա ընթացքում ամբողջությամբ դառնում է բանակ։ Ամբողջ երկիրը 8 ժամվա ընթացքում իրենք 1 միլիոնանոց բանակ են ունենում, լինելով 8-ից 9 միլիոն մարդ։ Մեր թշնամիները, հակառակորդները պետք է հստակ գիտակցեն, որ թեկուզ իրենք հնարավոր է մեզ հաղթեն, որովհետև իրանց բանակն ասենք մեր երկրի չափ է։ Բայց այն հարվածները, որ մենք իրենց կհասցնենք, անդառնալի կորուստներ կպատճառեն իրենց։ Այս բանալիներից մեկն է։ Մեզնից ակնկալվող վտանգը մեր թշնամիներին այնքան մեծ պետք է լինի, որ իրանք որոշեն չհարձակվել։ Այսինքն պրոֆեսիոնալ բանակի ստեղծման կոնցեպտի մասին եք Ես պրոֆեսիոնալ բանակի կոնցեպտին դեմ եմ։ Ես դեմ եմ, որ բոլորս պետք է այդ բանակում լինենք։ Իհարկե պետք է պրոֆեսիոնալ լինի բանակը, բայց այդ չի նշանակում, որ մարդիկ բոլորը պետք է զինապարտ չլինեն։ Մեր երկրում բոլոր մարդիկ պետք է զինապարտ լինեն։ Կանայք պետք է իմանան իրենց տեղը եւ դերը բանակում։ Հնարավոր է իրենք չկրակեն թնդանոթներից, բայց իրենք էլ իրենց ֆունկցիան պետք է իմանան։ Այսինքն գործառութային մակարդակում մենք պետք է իմանանք պատերազմ սկսվելու դեպքում ով որտեղ պետք է լինի եւ ինչ պետք է անի եւ իր խնդիրները, իր հանձնարարությունները նախորդ իր ուղեղի մեջ դրված պետք է լինի։ Այս հստակ մոբիլիզացիայի խնդիր է, այս այն խնդիրն է, որը մենք այս անգամ տապալել ենք։
որտեղ մենք որևէ մեկը իր տեղը եւ դերը այս process-ում չուներ, որովհետեւ սենց անկազմակերպ իրավիճակ այդ անկազմակերպվածությունը բերեց այս հետևանքներին։ Դրա համար մենք հիմա դրա հակառակ գործընթացը պետք է անենք, պետք է ունենք գերկազմակերպված, բոլորը հստակ հասկանան իրենց դիրքը, դերը տարբեր սցենարների, պատերազմների ժամանակ, որտեղ բոլորիս համար պարզ է, չէ, որ այդ մեր կյանքն է։ Մենք որոշում ենք ապրել մեր հողի վրա եւ մենք հասկանում ենք, որ մեր կյանքը պատերազմի մեջ է։ Հետևաբար ամեն մեկս մեր դերը, տեղը այդ պատերազմի ժամանակ պետք է ունենանք։ Ոչ թե ունենանք 15000-անոց պրոֆեսիոնալ բանակ, որովհետեւ մեծ թշնամիներ չունենք, այլ մենք պետք է ունենանք, ենթադրենք 800,000-անոց բանակ ըստ անհրաժեշտության հավաքվող եւ ենթադրենք 100,000-անոց բանակ մշտական։ Եզրափակենք զրույցը մի քանի կարճ հարց եմ ձեզ համար պատրաստել, ինչու Վարազդատ Կարապետյանը դուրս եկավ քաղաքականությունից։ Ես այդ հարցին մասնակի անդրադարձա արդեն, ես կարծում եմ, որ հիմա քաղաքական գործընթացները Հայաստանում ապակառուցողական են։ Այդտեղ հնարավոր չի նորմալ միտք հնչի եւ այդտեղ հնարավոր չի կառուցում անել։ Այդ ջլատված դաշտը ամբողջովին։ Եվ այդտեղ ես գտա, որ ամբողջ մեղքը գործող իշխանության ուսերին եք դնում, թե առհասարակ։ Ընդհանրապես դաշտն է այդպեսին։ Բոլորն են այդտեղ մեղավոր, ես էլ եմ այդտեղ մեղավոր, որովհետև ես լինելով այդ դաշտում չեմ կարողացել դրական նպաստել, որպեսզի այդ դաշտը ավելի լավը դառնա։ Այսինքն քաղաքականության մեջ ես անելիք չունեմ։ Ես կարծում եմ, որ Հայաստանի ներկայում եւ ապագայում ապաքաղաքական եւ վերքաղաքական կառույցները պետք է ավելի շատ գործառույթներ ստանձնեն, որովհետեւ համաձայնության կետեր կան, որը պետք է բոլորը համաձայնվեն։ Օրինակ բանակի հետ կապված հարցում մենք պետք է գանք համընդհանուր համահայկական համաձայնության։ Պողոսը գա իշխանության, Պետրոսը թե ով, այդ կետերը պետք է իրականացվեն։ Կրթության մեջ առողջապահության մեջ, այսինքն մեր հիմնարար կյանքի հիմնարար ոլորտներում մենք պետք է գանք մի համաձայնության, որտեղ չկա քաղաքականություն, այդ մեր ազգի որոշումն է, որը պետք է իրականացնեն բոլոր կարգի իշխանությունները, որ կգան։ Եվ մենք պետք է մշակենք այդ հիմնարար սկզբունքների հիմա։ Եվ ես իմ դերը այժմ տեսնում եմ այդ հիմնարար սկզբունքների մշակման մեջ։ Այսինքն մենք մշակում ենք այն կետերը, որ բոլորի համար պետք է ընդհանուր լինեն։ Բոլորը, ով գա իշխանության, պետք է այդ կետերը իրականացնի։ Որ հարթակում եք դա մշակում, ինչ եք անում։ Մենք հիմա մտածում ենք այդ հիմնադրամի կարգավիճակ տանք դրան եւ շարունակենք այդ աշխատանքը։ Ես առաջիկայում, երբ որ արդեն ինչ-որ գործողություններ արած լինենք, ես այդ գործողությունների մասին կխոսեմ։ Այսինքն կուսակցություն չի ստեղծվում։ Ոչ միանշանակ։ Ես ասացի արդեն, կուսակցությամբ հնարավոր չի, որովհետև այդ հարցը լուծել, որովհետև կուսակցությունը եղած 50 կարծիքներից մեկն է։ Իսկ մեր երկրում պետք է մի հատ կարծիք եւ մի հատ որոշում, որը ընդհանուր է բոլոր կուսակցությունների եւ կառավարությունների համար։ Մնացած արդեն ճյուղերի մեջ այն արմատն է, որը պետք է կառուցենք։ Հետո այդ արմատը, այդ ծառի ճյուղերը ոնց կգնան, այդ արդեն թող կուսակցությունները որոշեն, մեկը աջ է աճում, մեկը ձախ, մեկը վերև, մեկը ներքև, բայց այս բունը ծառի մինչև չկառուցենք, այդ քաղաքական կուսակցությունների մասին անիմաստ է խոսել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս ազգային ժողովի նախկին падգամավոր Վարազդատ Կարապետյանն էր։